Տղամարդկանց մոտ էրեկցիայի խանգարման պատճառներից մեկը կարող է լինել պարտավորված ամուսնությունը չսիրած մարդու հետ, այսպես ասած։ Կլինիկական գործունեության ընթացքում ես հանդիպել եմ այդպիսի դեպքերի, երբ տղամարդիկ գալիս են ողող կանգատով, որ իրենց մոտ էրեկցիան շատ վատ է, որը հատկապես դրսևորվում է տանը, կնոջ հետ հարաբերությունների ժամանակ։ Իսկ դրսում արտամուսնական կապերի ժամանակ ընդհանրապես ոչ մի խնդիր չի առաջանում։ Դեպքերի մեծամասնության վերլուծությունը ցույց տվեց, որ դրանք այն տղամարդիկ են, ովքեր պարտավորված են ամուսնացել։ Շատ լավ հիշում եմ այդ օրինակներից մեկը, երբ այդ տղամարդը ամուսնացել էր իր կուրսեցիներից մեկի հետ, կապված նրա հետ, որ այդ կուրսից իրանց աղջիկը պատահական հղիացել էր իրանց, ինքը ստիպված ամուսնացել էր այդ աղջիկա հետ։ Ու այդ ստիպված ամուսնության գաղափարի տակ ինքը միշտ ստիպված ունենում էր հարաբերություններ, եւ ի վերջո եկավ ժամանակ, որ իրամոտ առաջացավ խնդիր։ Հասկանալ է, որ սա հոգեբանական խնդիր է եւ մոտեցում է պահանջում, որտեղ այդ ամեն դեպքում մարդը նպատակներ չունի ընտանիքը քանդելու, ինչ որ մի ձեւով պետք է հավասարակշռության բերել, հա, այս խնդիրը։ Լուծման տարբերակը իհարկե ֆսիխոթերապևտիկ մոտեցումն է, դրան գումարած դեղորայքային տարբերակները, որոնք թույլ կտան շատից քչից հավասարակշռության բերել ամուսնական զույգերի մեջ փոխհարաբերությունները։